Իմադրության շարժման համակարգող Իշխան Սաղաթելյանը 10-ից ավելի հանդիպումներ կանցկացնի եվրոպացի պաշտոնյաների հետ, նա մեկնել է Ստրասբուրգ մասնակցելու եվրոպական խորհրդանի լիագումար նիստին։ Հրապարակի տեղեկություններով Սաղաթելյանը առանձին հանդիպումներ կունենա եվրոպական խորհրդանի ղեկավարության, Հայաստանին առնչվող մարմինների պատասխանատուների եւ քաղաքական հիմնական խմբերի ներկայացուցիչների հետ։ Սա մի կարևոր եւս հաստ է արձանագրում, որ Հայաստանի Հանրապետություն դիմադրության շարժումը համարվում է այն վճռորոշ ուժը, շարժումը, գործոնը, որը Հայաստանի ներքաղաքական կյանքում վճռական խոսք ասող է եւ նրա հետ է, որ հաշվի են նստում, կարծիք են հայտնում եւ վերջին շրջանում ակնառու են նաեւ Հայաստան ժամանող տարբեր պատվիրակություններ, որ պարտադիր ցանկություն են հայտնում առանձին դիմադրության շարժման ներկայացուցիչների հետ հանդիպումներ ունենալ եւ քննարկումներ կազմակերպել։